կռիվ կյանքի և արժանապատվության համար։ Պատերազմ, որը խաչեց մարդկային ճակատագրեր։ Իմ խաչը։ Իմ խաչն էր երևի այս ֆիլմի համար գրել համապատասխան ու համահունչ երաժշտություն, որը որ ինչու՞ չնայev կհուզի հանդիսատեսին, որը որ կնայի ֆիլմ ու կհասկանա, որ ուղիղ կապ ունի երաժշտությունը հենց ֆիլմի հետ։ Ֆիլմի երգը գրելու առաջարկը ստացել եմ իմ ավակընկերոջից, Հրաչ Մեսրոպյանից, ով հանդիսանում է այս ֆիլմի պրոդյուսերներից մեկը, որի հետ էլի աշխատանքներ ունեցել եմ։ Սիրով համաձայնվեցի, ընդունեցի Հրաչի առաջարկը և բառերը վստահեցինք Արթուր Սաֆարյանին և արդյունքում ստացանք ուզունալից երգ։ Ինձ համար մեծ պատասխանատվություն էր և շատ հաճելի էր։ Դու հույսի երդիք ես ու հոգին ես մեր, հարազատ օջախում բույն ես զիտը հայերի, սուրբ է հողը այս ու երդումը մեր։ Ի սկզբանե մտածել էինք, որ դա պետք է լիներ ջոկատի հիմնը, ու քանի որ ինձ շատ հոգեհարազատ է զինվորական թեմա, ես մի քանի անգամ ստեղծագործել եմ զինվորական երգեր դնեմ, ու շատ հեշտ էր ստեղծագործել։ Ես ինքս էլ իրականում ծառայել եմ Արցախում 2 տարի, եղել եմ դիրքերում պաշտպանական, ու ինձ մոտ հեշտ ստացվեց այդ երգը ստեղծել, նամանավանդ Արտուրն էլ, որ բառերը գրեց, ամեն ինչ ընկավ իր տեղ։ Եվ ես ինքս այս ֆիլմում նկարահանվելով դա էլ այն ձոքնել, որ կարողանամ համապատասխան մի երգ ստեղծել ինձ։ Ինչերվից անվեճ կանչում է հարազատ մարդիկ, ինձ ծաղկած այգու սպասում են դեր աչքը ճամփի, ձեր կարոտը սուրբ է, դիմացեք մայրը, տունը մեր կապուտ երկիրն է ու երկիրը մեր, սուրբ է հողը այս ու երդումը մեր, ու հավատն է զենքը մեր, իմ արծիվ են գեր, մահապարտ զինվոր են քո սրբազան բանի, մեր սրտում բոլորից սիրով հրավիրում ենք դիտելու ֆիլմը կինոթատրոններում, հուսով ենք, որ ձեզ դուր կգա և մեր աշխատանքը ձեզ կհուզի և ինչ-որ բան կհիշեցնի։ Շնորհակալ եմ, որ պատիվոն եմ այս ֆիլմում հրավիրողի դերում լինել և հրավիրում եմ բոլորին, թե ընկերներից, թե մարդկանց, ովքեր այս թեմայով հետաքրքրված են։ Սիրով սպասում ենք բոլորիդ։ Կան ֆիլմեր, որ մենք պարտավոր ենք դիտել ազգովի, որովհետև դա մեր պատմության մասին է, մեր կենսագրության մասին է։ Արցախյան ազատամարտի մասին է, այս պայքարի մասին է, որում դեռ մենք կանք ու պայքարում ենք։ Մի փոքր թույլ տվեք էգոիզմով հրավիրել և բոլոր նրանց, ովքեր որևի գիշեր պոստ են պահել և ցանկություն ունեն պահել, թողան որ պոստի արժեքը տեսնեն։ Հրավիրում ենք բոլորին դիտելու Իմ խաչը ֆիլմը։ Ես քան երկար տարիներ աշխատել եմ, որպեսզի վերջին արդյունքը լինի լավը, կատարյալը, գրագետը ճիշտը սիրունը և մեր մասին։ Որակով գեղեցիկ ու ամենակարևորը մեր հայի տեսակի մասին պատմող ֆիլմ, որը կարծում եմ ձեզ դուր կգա։ Աշխատել ենք սիրով, սիրով էլ հրավիրում ենք։ Սիրով սպասում ենք։ Это война, Жакжан. Война всего народа. И не имеет никакого значения, сколько тебе лет, мужчина ты или женщина. Потому что вопрос стоит так: быть нам армянам или не быть? Իմ խաչը. Դիտեք Մոսկվա կինոթատրոնում.